Tehran-ը ողջունում է Երևանի եւ Բաքվի համատեղ հայտարարությունը գերիների ազատ արձակման վերաբերյալ։ Իրանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Նասեր Քանանին ասել է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը պատրաստ է օգնել երկու կողմերին ապահովելու տարածաշրջանային խաղաղությունն ու անվտանգությունը։ Բրյուսելում մեկնարկել է Եվրամիության արտգործնախարարների խորհրդի նիստը Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելի նախագահությամբ։ Խորհրդի նիստի շրջանակներում տրվել է ոչ պաշտոնական նախաճաշ, որին մասնակցել է նաեւ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Սալավ հնարավորություն է ներկայացնելու, թե ինչ տեսլական ունենք ԵՄ-ի հետ հարաբերությունները խորացնելու համար, ասել է նա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը Արցախը հանձնելու մեջ կրկին մեղադրեց Հայաստանի Հանրապետության նախկին նախագահներ Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչարյանին։ Պապոյանի խոսքով Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի պատգամավորների աշխատանքը Հայաստանի համար ռումբ է։ Իրենք գնան կապիտուլացիայի պայմանագիրը ստորագրեն, Լեռնային Ղարաբաղի բանակը լուծարեն, զենքերը հանձնեն Ադրբեջանին, Լեռնային Ղարաբաղի աժան լուծարեն, գան Հայաստանի Հանրապետությունում նիստանեն, լրագրողների հետ զրույցում ասել է նա։ Պատգամավորը պնդել է, թե Լեռնային Ղարաբաղը վարի տվեցին, հիմա եկել են Հայաստանը վարի տան։ Հայաստանյան ֆուտբոլին ռևոլյուցիա է պետք, այսօր իր ասուլիսի ժամանակ ասել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի թեկնածու Արաս Օզբիլիսը։ Վերջինս պնդել է, ովքեր տեսնում են, որ մեր ֆուտբոլի վիճակը վատ է եւ չեն բարձրաձայնում, իրենք են մեղավոր։ Մեր ֆուտբոլի սիրտը պետք է հանենք, նոր սիրտ դնենք, ասել է նա։ Արարատ Արմենիա ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի նախկին մարզիչ Վարդան Մինասյանը հաջողություն է մաղթել Արաս Օզբիլիսին։ Գիտեմ քո մարտտեսակը, ճանոթ եմ քո ֆուտբոլային մտքերին ու ծրագրերին։ Կարևոր է նաև, որ դու անցել ես եվրոպական ֆուտբոլային դպրոցը, գիտես ժամանակակից ֆուտբոլի տենդենսները, հաջողություն եմ քեզ մաղթում, Արաս, գրել է նա։